Ըստ Նորվեգիայի արտգործնախարար Յոնաս Գար Ստյուրեի, թեև Նորվեգիան լավ հարաբերություններ և տնտեսական համագործակցության հարուստ փորձ ունի Ադրբեջանի հետ, այնուամենայնիվ իր երկրի կառավարությունն ակնկալում է, որ արտերկրում գործող նորվեգական ընկերությունները իրենց գործունեությունն իրականացնելիս առաջնորդվում են ոչ միայն տվյալ երկրի օրենքներով, այլև միջազգային հիմնարար չափանիշներով. And I have no reason to doubt that Norwegian companies do that in Azerbaijan. Ես պատճառ չունեմ կասկածելու, որ նորվեգական ընկերությունները Ադրբեջանում հենց այդպես էլ վարվում են։ Այսօր Երևանում Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանի հետ համատեղ մամլո ասուլիսին նման հայտարություն արեց Նորվեգիայի արտաքին գերատեսչության ղեկավարը, պատասխանելով հարցին, թե մտահոգություն չունեք, որ նորվեգական նավթային ընկերությունների հետ համագործակցությունից ստացված շահույթները Ադրբեջանն օգտագործում է զինվելու համար։ Ինչ վերաբերում է Ղարաբաղյան հակամարտությանը, ապա Ստյուրեն հավաստեց Մինսկի խմբի շրջանակում կողմերին հնարավոր աջակցություն ցուցաբերելու իր երկրի պատրաստակամությունը. To support parties to reach peaceful conclusions. Երկու արտգործնախարարներն այսօր Երևանում ստորագրել են երկու երկրների միջև դիվանագիտական անձնագիր ունեցողների համար մուտքի արտոնագրի պահանջի վերացման մասին համաձայնագիր։ Լրագրողներից մեկի հարցին, թե չի նախատեսվում վիզային ռեժիմի դյուրացում նաև սովորական քաղաքացիների համար, Էդվարդ Նալբանդյանը պատասխանեց. Համաձայնագրի ստորագրել Եվրոպական միության հետ, Շենգենի գոտու երկրների հետ, որը հույսով եմ, որ մյուս տարվա առաջի կեսին կկատարվի, որը վերաբերվում է արտոնագրերի վիզային ռեժիմի դյուրացմանը, ընդհանրապես, ոչ միայն դիվանագիտական, բայց ընդհանրապես վիզային ռեժիմի դյուրացմանը։ Եվ այդ շրջանակներում նաև կնախատեսվեն համապատասխան դյուրացումներ նաև պարս անձնագրերի գրողների համար։